երբ որ մեղավոր է, հավատքով արդարանում է։ Աստվածաշնչի կենտրոնական անձը Քրիստոսն է։ Իրական չափանիշը սա է, ովքեր որ շեղված են Քրիստոսի ավետարանից, նրանք աղանդ են։ Թե մեղավորի, թե արդարի համար ճանապարհը ավետարանում է։ Որպես Տիրոջ հետևողներ խաչ ունենք կրելու, ամեն օրվա խաչ։ Եվ եթե Հիսուսը մեղանչացն էր, Սուրբ Աստված նրան հարություն չէր տա։ Ես ուզում եմ առակած գրքից մեկ համար կարդամ եւ դրա շուրջը խոսենք, մտածենք Տիրոջ խոսքից։ Ոնց 27-րդ գլուխ 21-րդ խոսքը պիտի կարդամ, որ ասում է. հալոցը արծաթ է փորձում եւ քուրան ոսկին, նույնպես էլ մարդս իրեն գովասանող բերանը թող փորձե։ Ոնց խոսքը այսպեսին է, որ եթե պիտի ասենք արծաթի լավն ու վատ լինելը երևա չէ, որքանով է նորմալ, ոսկու ասենք մաքրությունը երևա, այսինքն վիճակը վերհանվել, ոնց որ ասած, փորձում են եւ փորձելու միջոցներ կան։ Կրակով անցկացնում են, երևում է մեջը ինչ կա, քանի կրակով չի անցկացրած, չէ, ոսկու տարողությունը, պարունակությունը այդ ձուլվածքի լավ չէ երևում, մաքուր ոսկի է, մեջը շատ ավելորդ բան կա, քիչ կա, տոկոսը ինչքան է, փորձող միջոցը քուրանա եւ հալոցքն է, կրակը։ Նմանապես ինչ է ասում է, երբ որ կան, որ գովում են մարդիկ մարդուն, մարդիկ կան, որ գովասանք են անում, գովում են, ասում է անպատճառ ինչ արա, այդ գովասանող բերանը դու փորձի։ Այսինքն ինչ է նշանակում։ Դե գովասանքը վատ բան չի, չէ, որ ոնց որ ասած դրական բաները նկատվում է եւ ասվում է, այսպես ասեմ, բայց փաստորեն Տերը ոնց որ ասած Տիրոջ խոսքը ասում է իմաստուն եղեք։ Ոնց որ ամենքը չեն, որ անկեղծությունից են դա անում եւ ամենքը չեն, որ ուղիղ շարժառիթով են դա անում։ Բացի դրանից ամենքի գովասանքը չի, որ իրոք սենց դրական ազդեցություն կբերի եւ դրական հետևանք կթողնի մարդու կյանքում։ Եվ ասենք գովասանքի հետ կապված պիտի մի քիչ ուշադրություն դարձնենք Տիրոջ խոսքից եւ ընդհանրապես ասենք տեսնենք թե ինչ բան կա, որ Տերը sense զգուշացնում է, ուշադրություն է դարձնում, որ միամիտ չգտնվենք, այլ իմաստուն լինենք եւ քննող լինենք։ Վերջապես գովում են։ Եվ մենք գիտենք, մարդը ընդհանրապես գովասանք լսելու կարիք ունի։ Մարդը ուզում է, որպեսզի օրինակ իր մի լավ բանը խրախուսվի, նկատվի եւ խրախուսվի։ Այդ բնույթը ունի, այդ կարիքը ունի, այսպես ասեմ։ Օրինակ տեսնում ենք շատ հաճախ հենց մենք էլ գիտենք, կարելի ասել, երբ որ ուզում ենք երեխաներին մի քիչ օրինակ մանավանդ փոքր երեխաները, որ անկեղծ են, չէ, եւ իրանք ուղղակի քո խոսքին են ուշադրություն դարձնում ու հավատում են քո ասածին։ Մեկ էլ գովում ես, ինչ մաքրասերն ես, ինչ լավն ես, ինչ լավ ես գործեր անում, մեկ էլ շփշփշփլում է, սկսում արագ անել, չէ, ինքը շատ լավ ազգ։ Այսինքն այդ գովասանքը պատճառ դառա, որ ինքը խրախուսանք ընդունի, ոնց որ մի հատ լիցք ընդունի եւ ավելի ջանասեր իր բանը անել, այսպես։ Բայց գովասանք էլ կա, որ ոչ թե խրախուսանք, լիցք, ուժ, զորություն է դառնում, այլ հակառակ հետևանքն է թողնում մարդու կյանքում կամ այս ոչ միայն հետևանք, այլ ուրիշ նպատակ է հետապնդում այդ գովասանքը։ Եվ դրա համար է Տերը ասում. զգուշ եղիր, ով քեզ գովում է, քննիր ինչ շարժառիթ ունի եւ քննիր ինչ գովասանք է ներկայացնում։ Գովասանքը, որ օրինակ մարդուն դարձնում է գովողի ծառան։ Այսինքն երբ որ դիմացինը նպատակով, ասես նենգություն ունի, ոչ թե իր նպատակը ուղղակի քո լավ բանը տեսնելն ու, ասենք, ներկայացնելն է, լավ վիճակը, վարմունքդ, գործդ, այլ ուզում է, որպեսզի դա անելով աշխատեցնի իր համար, ծառայեցնի իրեն։ Մարդկա օրինակ մեկին գովում ասում է դու շատ առատաձեռն ես, բարի ես, ողորմած ես ու ասենց ասած թասիբի գցելով տանում է, ոնց որ ժողովուրդն են ասում կթում է։ Հետևից էլ մի բան էլ խոսում է, ես տեսել եմ, այտենց որ ոնց որ խելք չունի։ Երկու խոսքից հալվեց ու իր ունեցած չինեցածին կարողանում ես ոնց որ ասած բանանը ձեռք մեկնել։
առակել կա է բանում, ասենք աղվեսի եւ ագրավի առակը հիշում եք, որ պանիրը վերցնում ագրավը նստում ջուղի վրա, աղվեսն էլ պիտի տիրանա այդ պանիրին, ինչ անում, սկսում ագրավին գովել այն բանի մեջ, որ իրականության մեջ ագրավը այդ հարցում գովելի չի, ձայնի մեջ, երգելու մեջ, որ ագրավի ձայնը լինում մարդիկ ականջ են, չէ՞ փակում, բայց գովասանքի արժան, ասի ագրավը հիացած, հալված, բերանը բացում է, պանիրը ընկնում է, աղվեսը իր ուզածին ասավ, այսինքն իր համար ծառայեցրեց։ Եվ շատ ուրիշ տեղ է, մարդը մեկին կռիվ սենց ասած գցելու կամ ասենք կռվածնելու համար իշխանություն, մեկ էլ ասում, «Տո էդի ով է, դու տենց իմաստուն, դու այդքան զորող, էդ ով է, տես բան խոսա», սենց այն, այսինքն իբր թե իմաստությունն ու զորությունն է գոհ դիմացնի, բայց ուզում է կռվածնի։ Մի խոսքով ամենայն դեպս, այո, մարդը պիտի նայի, թե իրոք այդտեղ ինչ շարժառիթ է դրված, որ այսպես են վարում։ Անգամ Սուրբ Գիրքը զգուշացնում է հոգևոր, ասենց ասած, դաշտում էլ կան գովասանքներ, որ մարդը պիտի նորից զգուշ լինի։ Օրինակ Հռոմեացիս 16:18 խոսքը պիտի կարդամ ձեզ համար, այսպես է ասում, որովհետև այսպիսինները, ավելի ճիշտ 17-ից կարդամ, աղաչում եմ ձեզ եղբայր, որ մտիկ տակ նրանց, որ հերձվածողներ եւ գայթակղություններ են շինում, այն վարդապետությունից դուրս, որ ստուք սովորեցիք, եւ հեռու քաշվեցեք նրանցից։ Որովհետև այսպիսինները մեր Տեր Հիսուս Քրիստոսին չեն ծառայում, այլ իրենց որովայնին եւ քաղցր խոսքերով ու գովությունով խաբում են անմեղ սրտերը։ Մարդկանց վրա ուշադրություն դարձրել տվեց, որ ասեց գայթակղություններ են սարքում եւ մոլորություններ Աստծո ճշմարիտ վարդապետությունից դուրս։ Այսինքն սրանք սխալ ծռված խոսք են խոսում, ներկայացնում եւ որպիսի ասենց ասած մարդկանց իրենց ձգեն, այդ մոլորության մեջ հաստատեն, իրանց հիմնական միջոցներից մեկը սա է, որ ինչ ասում, քաղցր խոսքերով են խոսում, շատ քաղցր, շատ նենց, ասենց ասած անուշ վերաբերմունք ունեն, հաճելի, շատ ենք տեսել, նենց կվերաբերվեն, քեզ թվում է, թե թեկուզ առաջ անգամ է քեզ հետ խոսում, բայց որ հիմա ասես սիրտը թանի տուր, ինքը կհանի քեզ կտա, տենց։ Եվ ասում է գովասանքներով, չէ, գովելով, թասիբի գցելով, ինչ-որտեղ նենց անելով, որ մարդը, ոնց որ ասած, ընկնի թակարդը եւ կապվի իրենց հետ։ Իհարկե, այլ, ասենց ասած, հետևանքներ էլ կան, գովասանք կա, որ մարդու վրա անեծք է բերում։ Թեկուզ մարդուն կարծես թե լավ բաներ են ասում, բայց երբ որ մարդը համաձայնվում է դրանց հետ, այդ թեման ընդունում է, ասենց ասած, անեծք է գալիս իր վրա, հպարտություն է գալիս, իսկ գիտենք հպարտությունը իրոք անեծք բերում է և կորուստի է մարդուն տանում, շատ է եղել, այո, մարդը թեկուզ հենց իրոք ունի բարի վիճակ, Աստված շնորհ արե, ողորմություն արե, օրինակ հյուրասեր է, արդար մարդ է եւ այլ շատ բարի ասենց բնավորության գծեր ունի, վարմունք, վարքագիծ ունի Աստծո ողորմությունով եւ իրենք գովում են եւ այդ գովասանքի, ասենք, ոնց որ ասած, բանը բերմանա, որ մարդը հենց նայում է, ես եմ, ես շատ լավն եմ, կարելի ասել, ես սրա նման չեմ, նրա նման չեմ, սկսում է նաեւ համեմատության մեջ գտնվել, ես այսպեսին չեմ, այնպեսին չեմ, ոմանց վատ տեսնելով եւ այն շնորհքը, որ իրոք Աստծուց ուներ, այդ ողորմած բարի վիճակը լավ ուներ, իր վրայից գնալու է, որտեվ իրականությունը սա է, որ Սուրբ Գիրքը ասում է, եթե մի բարի բնավորություն, բարի վիճակ կա, դա Աստծո ողորմությունն է։ Ամեն բարի տուրք եւ կատարյալ պարգև երկնային հորից Տիրոջից է իջնում։ Եվ մարդը պիտի ուշադրություն դարձնի այդ թեմաներին, որտեվ սրանք մարդուն հանում են այն վիճակից, շնորհքից, որ Աստված նրան տվել է, այսինքն եթե Տիրոջ օգնությունը կա, Տիրոջ ձեռքը կա, Տիրոջ ներգործությունը կա, որ մարդը կարող է իրեն հավասարակշռված, լավ պահել, գովելի վիճակ ունենա, երբ որ մարդը դա իրեն է վերագրում եւ Աստծուն չի փառավորում, Աստծուն չի ներկայացնում որպես դրա հեղինակ, այլ իրենը, այդ դեպքում Աստված իր ձեռքը ետ է քաշում։ Իսկն մարդը իր օրհնությունից կընկնի։ Օրինակ խաղաղություն անողը մեկ էլ կտեսնի սկսում է շուշուտ կռիվանել, բորբոքվել,
Եվ այլ, այսինքն այն բարի վիճակը, որ ունի, կտեսնի չի երևում իր մեջ։ Այդպիսի բան եղել է, հենց մեր հոգևորներից մեջ էլ, որ Աստված որ գործում է մեզ հետ, շատ նրբանկատ է գործում։ Այսինքն ինչպես մենք հավատում ենք Տիրոջ խոսքին, որ Աստված մեր հետ է։ Հավատում ենք, որ հիմա որ ընդունել ենք Քրիստոսին, Քրիստոսը մեր հետ է եւ օգնել է, որ մեզ օրհնում, որ մեր մեջ հաջողվի սուրբ, արդար, մաքուր, ճիշտ կյանքով ապրելը։ Եվ տեսնում եք իրոք այդ հաջողությունն էլ լինում է, բայց որ ես մի քիչ հարատևում եմ, մարդուն թվում է թե հենց էդի տենց էլ կա, էլի, ոնց որ ասած Իրանա վերագրում, որ դե ինքն է էլի ջանքանում, աշխատում, չարչարվում, ուշադրություն դարձնում այդ հարցին, դրա համար է շտկվում, օղվում է այդ հարցի իր կյանքում։ Ճիշտ է, ջանքը, աշխատանքը պետք է, բայց Պողոս առաքյալը հետաքրքիր ասում, որ եթե մարդը անգամ ջանք էլ դնի, աշխատանք էլ անի, բայց եթե Աստված չջրի, Աստված չօգնի, իր ջանքը փուչ է, ունայն է, դատարկ է։ Այն ժամանակ մարդու աշխատանքը արդյունք բերող բնավորությունա փոխում, վարքագիծա փոխվում, լավ, ասենց ասած, արդար մաքուր կյանքի մեջ է մարդուն տամ հաստատում, այն ժամանակ, երբ որ Աստված մարդու հետ օգնություն ու զորություն, այսինքն մարդը Տիրոջ շնորհքի տակ է։ Տիրոջ ձեռքը նրա հետ է։ Մարդը պիտի տեղ կա Պողոս առաքյալը հենց այդպես հանդիմանում է, ասում է, ինչ ես առել, ինչ ունես, որ չես առել։ Դե եթե առել ես, էլ ինչու ես բարձենում, չառածի նման բարձենում։ Այսինքն եթե մի բան ձեռք բերովի է, քեզ տվել են, դու չունեիր, քեզ տվել են, ուրեմն տվողին փառավորի։ Դա Սուրբ Գիրքը ասում է, բարձեցողը թող Տիրոջմով բարձենա։ Իրոք մենք տենց ասած պիտի անտես չանենք այդ գովասանքի թեման։ Ոչ էլ լուր կենանք, ոչ էլ, այսպես ասեմ, ամոթախեղ տնենք եւ հատես գովան համենք էլ մեզ վերագրենք, այլ հակառակ նախանձավոր պիտի լինենք այս հարցում նախ առաջինը, որ Աստված փառավորվի։ Այո, պիտի ասենք, էսի Աստծո փառքը, էսի Աստծո ձեռքը, էսի Աստծո օգնությունն է։ Առանց Տիրոջը ես այս բաների մեջ չէի կարող հաստատվել լինեի։ Տիրոջը փառավորենք, չուրանանք Աստծո արածները, չուրանանք, որ մենք ստացել ենք, ոչ թե մեր տնից ենք բերես, այս կոպիտ ասած։ Բացի դրանից նաև հասկանանք, գիտակցենք, որ եթե այդ քայլը չենք անում, նորից եմ ասում, մենք Աստծո շնորհքից, օգնությունից ենք, վարձքից ենք կտրվում։ Մեզ դնում ենք անեծքի տակ։ Մեզ թողնում ենք մենակ, որ էլ Տերը մեզ չօգնի։ Մեզ կարելի ասել դատապարտում ենք անկարող մի մեղքի նկատմամբ, անկարող կյանքի, որ կպայքարենք ու հաջողություն չենք ունենա։ Հպարտություն է գալիս մարդու վրա, երբ որ իրան այդպես վերագրում, իսկ Սուրբ Գիրքը ասում է կորուստից առաջ ինչն է քայլում հպարտություն։ Կամ մեկ ուրիշ տեղ ասում է Աստված շնորհ տալիս խոնարհներին։ Խոնարհ մարդն է, որ իրոք իր ոնց ասած ստացածը հասկանում է, Աստծո բարիքը հասկանում է, խոնարհաբար Աստծուն փառք է տալիս, որտեղ իրոք դրա հեղինակը Աստված է։ Բայց հպարտ մարդ իրան է վերագրում, ասում է Աստված խոնարհներին շնորհ է տալիս, այսինքն ել ավելի կավելացնի։ Գնահատեցիր, փառավորեցիր, ավելին պիտի տա, որովհետև դու գնահատող ու փառավորող ես։ Իսկ շարունակությունը ասում է, բայց հպարտներին ինչ անում, հակառակ է կենում։ Հակառակ է կենում, այսինքն ոչ թե ուղղակի թողնում է միայն, այլ գործում է նրանց հակառակ, ապացույց է դնում, որ ոնց որ ասած քո միտքը չարություն է, հպարտությունը չարություն է։ Ապացույց է դնում, որ դու սխալված ես, տես այսպես ես մտածում։ Ինչ չփառավորեցիր, հիմա տես ոնց է լինելու։ Տես քո իրական պատկերը։ Եվ եղել է մարդիկ հենց խոսել են, կիսվել են կամ մենք ինքնես մեր կյանքում էլ տեսել ենք, որ մեկ էլ նայում ես այն բաների մեջ ես գնում, որ կարծես թե հաղթահարել է, երեսխի է ասեն ստացվում։ Մեկ էլ միտք ես առնում, որ տեղ կա այո, հպարտացար։ Կամ սրա նրա օրինակ ընտանիքին նայեցիր, խնդիրներին նայեցիր, ու սկսեցիր դատել այդ մարդկանց։ Էլ չես ասում, եթե իմ տան մեջ այդ խնդիրները չկա, փառք Աստծուն, Աստծո ողորմությունն է, ոչ թե որովհետև ես, այդ իմ տունն է, այդ մեր ազգն է, այդ մեր ցեղն է, մենք այտենց ենք։ Դες բան եղել է, Աստված թույլ է տվել, որ ամոթով մնան մարդիկ։ Ուրեմն գովասանքը կա, այո, նորից եմ ասում, որ կարող է այդ գովասանքի այդ մարդը այդ կերպ համաձայնվի եւ անես կա իր վրա, չորություն։
կորուստի ճանապարհ է դա հպարտությունը։ Եվ այլ վտանգ էլ ասեմ ձեզ, հետաքրքիր է, օրինակ մի օրինակ կարդամ Սուրբ գրքից, Գործք առաքելոց 12-րդ գլուխ, սա Հերովդեսի հետ կատարվեց, 12-րդ գլուխ 20-ից 23 խոսքերը։ Եվ Հերովդեսը շատ բարկացած էր Տյուրինացիների և Սիդոնացիների վրա, և նրանք միաբան եկան նրա մոտ և Բղաստոսին թագավորի ներսի տան վերակացուին համոզելով խաղաղություն էին խնդրում, որտև երկիրը արքունիքից էր կերակրվում։ Մի որոշված օր Հերովդեսը թագավորական զգեստ հագած այծյանում նստած էր և հրապարակավ ատենաբանում էր դեպի նրանց։ Եվ ամբողջը աղաղակում էր, թե դա Աստծո ձայնն է, և ոչ թե մարդի։ Եվ իսկույն Տիրոջ հրեշտակը զարկեց նրան, որովհետև Աստծուն չտվավ փառքը, և որդներով լցվեցավ, մեռավ։ Ըստ տեսնում ենք, ինչ եղավ, նորից գովեցին, չէ՞։ Հերովդեսին գովեցին։ Իհարկե, Հերովդեսը ինքը շատ բաներում արդեն չարություն արել են, ովքեր ծանոթ են Սուրբ գրքի նրա կյանքի պատմությանը, նա Հովհաննես Մկրտչի գլուխներ չէ կտրել, հետո դրանից հետո նաև Հակոբոսին էր, առաքյալներից մեկին էր սպանել տվել, Պետրոսին էլ բռնել էր, որ սպանել չհաջողվեց, Աստված հրաշքով ազատեց, բայց ամենայն դեպս մենք չենք կարող ասել, որ Աստված հենց որոշել էր այդքան նրա ապրելը, ասենց ասեմ։ Այս մարդկանց գովասանքը, որ գովեցին, պատճառ դառավ, որ նրա մահը արագ լինի։ Նրա հարվածը շուտ գա, նրա դատաստանը երկրի վրա շուտ կատարվի։ Ինքը Հովհաննես Մկրտիչ էր սպանել, բայց ապրում էր։ Հակոբոս էր սպանել, բայց ապրում էր։ Իհարկե, ամեն իր մեղքերի համար պիտի պատասխան տար, բայց ամենայն դեպս ինչ կատարվեց։ Եկավ բա, մեկ էլ նրան գովեցին։ Դու Աստված ես, այս որ դու սենց խոսում ես, այս այն ասում, այս մենակ Աստված ասես խոսում, այս Աստծո ձայնը։ Եվ Սուրբ Գիրքը ասում է ինքը փառք չտվեց Աստծուն։ Որ ոնց որ ասած ով է մարդը, որ Աստծո հետ հավասարի դրվի։ Եվ Աստված խփեց։ Ոնց որ էս ասեր, ահա ձեր Աստվածը, դե հիմա տեսեք ով է ձեր Աստվածը։ Ինչ եղավ, ասում է, որդն օտեց, իհարկե այստեղ արագ մի տողով է գրվում, հասկանում ես, որ որովհետև ոչ թե մի օրվա մեջ որդն օտեց ու մեռավ, այլ ասենք ժամանակ քաշեց, ահա ձեր Աստվածը։ Որդն օտած, փտած, անկարող, տկար, հիվանդ ու մեռավ։ Տերը դա տարեց։ Այսինքն, այո, հնարավոր է գովասանք լինի, որ մարդու վրա հենց հենց արագ Աստծո բարկության եւ դատաստանի պատճառ դառնա, որ Աստծո բարկությունը արագ գա մարդու վրա։ Սուրբ Գիրքը ասում է Աստված այն Աստվածն է, որ իր փառքը ուրիշին չի տա։ Այսինքն, եթե մեկ ուրիշին տալիս են այն փառավորությունը, փառքը, որ ճշմարիտ կենթանի Աստծունն է, մեկ ուրիշի վրա է դրում, Աստված հենց այնպես անտեստ չի անելու։ Ապացույց պիտի տա, որ ես եմ Աստվածը, այնի չի։ Հիշեք, օրինակ Եգիպտոսում, երբ որ Իսրայելը Աստծո ժողովուրդը գերի էր, Աստված այցելություն արեց, իր ծառային Մովսեսին չուղարկեց, որ գնա եւ նրա միջոցով դուրս բերի իր ժողովրդին այդ գերությունից, տրկությունից, եւ Սուրբ Գիրքը սա է ասում. Աստված հարվածներով հարվածեց, 10 հարվածով, գերբնական հզոր հարվածներ տվեց, տարբեր հարվածներ։ Եվ հետաքրքիր է որակավորում օրինակ Սուրբ Գիրքը ասում է Աստված դատաստան արեց Եգիպտոսի եւ նրանց աստվածների վրա։ Նեղոսը են պաշտում, այդ գետը պաշտում են, պաշտամունքի առարկա էր։ Նեղոսը, որ իրանց իբր թե կյանքի աղբյուր, ջրի աղբյուր, դա բնական է անապատ տեղ, ընդհանրապես, չէ, ջուրը կարելի ասել մարդու ապրելակերպի կարևորագույն բաղկացուցիչ է։ Բայց ինչ արեց, արյուն դարձրեց այդ ջուրը։ Էլ գորտ էին պաշտում, արև էին պաշտում, հենց իրանց վրա խավարեցրեց։ Փարավոն էին պաշտում, փարավոնը Աստված էր համարում, չէ՞, փարավոնի տանը հարված տվեց։ Ժառանգորդին փարավոր նստողին առաջնեկին խփեց։ Այո, Տերը այսպիսին է, իր փառքը ուրիշին չի տա։ Եվ ասենք հաճախ հնարավոր է մարդուն հետ այնպես խոսեմ, որ իբր թե մեծարում են, բայց իրականության մեջ հենց այսպիսի բարկության տակ դնեն մարդուն,
Դու ես մեր Աստվածը։ Դες խոսքեր լսում ենք։ Միտեղ հարսանիք էր, հիմա ուզում եմ իբրթե Փեսային գովի մեկը։ Եկել ասում Աստված կա, այս կողմ ենք մտածում ես լավ բան ասում, եկել ասում հարսին ասում նայիր քո աչը, աչում անստած, նայում ահա քո Աստվածը։ Ասում ես հիմա վերցեց մի հատ անեսքի խոսք ասեց, ոչ թե օրհնության խոսք։ Կամ շատ օրհնություններ, որ ոնց որ ասած Տերն է, այդ օրհնության հեղինակը վերագրվում է մարդուն։ Կամ ելնում է, չէ՞ մարդը ամաչում է, անարմար ազգում օրինակ երբ որ ասում են, ասենք, քո ոտը խերով լնի, չէ՞, բա ես մեկ մարդը մտածում է, լավ սրան ինչ ասեմ, բայց պետք է ասվի։ Խերն ու բարիքը sense ասած օրհնությունը Աստված է տալիս։ Մարդը ով է, որ ոտով պիտի լինի։ Մեկ էլ ընկնեմ այդ ոտսը ջարդվի, հա։ Կամ ձեռս թեթև լնի, կամ ձեռքը թեթև լնի, կամ ասում են քո ձեռը թեթև է, քո երեսը բարի է, sense դարձել են կռապաշտության սիմվոլներ, էլի մարդիկ քարեր են պահում, կամ ես չգիտեմ ինչեր են պահում, դրան հավատալով թե հաջողություն կունենա, քեզ էլ դարձել են մի հատ կուրտ կռապաշտության սիմվոլ։ Որ ոնց որ ասած են բանն են ակնկալում քեզանից, որ պիտի Աստծուց ակնկալեն։ Տերը կխփի։ Կամ ասում են դու մեր կյանքն ես, առանց քեզ կյանք չկա, դու փրկի առանց քեզ կորենք։ Մարդիկան սիրում են այդպես խոսքեր լսեն, իրա գիտեն, իրանց այդ հագուրտ են տալում, երկրպագության կարիք ունեն, որ այդպես վերաբերվեն, բայց իրանք իրաց դնում են դատաստանի տակ, Աստված անտես չի անում։ Տեղ կա օրինակ Գործք առաքելոց 14-րդ գլուխ Պողոս առաքյալն ու Բարնաբասը միտեղ խոսք էին խոսում եւ նաեւ մեծ հրաշք կատարվեց, բայց տեսեք նրանք ինչպես էին վարվում։ Ասում է եւ Լյուստրիայում մի մարդ ոտներով տկար նստած էր, որ իր մոր որովայնից կաղ էր ծնված եւ երբեք ման եկած չէր։ Սա լսեց Պողոսի խոսքերը, նա էլ նրա վրա նայեց եւ երբ որ տեսավ, որ հավատք ունի փրկվելու, մեծ ձայնով ասաց. Ոտներիդ վրա ուղիղ կանգնիր եւ նա ցատկելով ման էր գալիս։ Եվ ժողովուրդը Պողոսի ասածը լսելով իրենց ձայնը բարձրացրին լիկայոներեն եւ ասեցին. Աստվածները մարդկանց նման եղած վար եկան մեզ մոտ։ Եվ Բարնաբասին Դիոս էին կոչում եւ Պողոսին Հերմես, որովհետեւ նա էր խոսքի առաջնորդը։ Բայց Դիոսի քուրմը, որ քաղաքի առաջին կար, ցուլեր եւ պսակներ բերավ դռների մոտ եւ այն բազմության հետ կամենում էր զոհ անել։ Եվ երբ որ Բարնաբասը եւ Պողոս առաքյալները լսեցին իրենց հանդերձները պատրեցին, ամբոխի մեջ վազեցին, մեծ ձայնով կանչում են եւ ասում. Մարդիկ, այդ ինչ եք անում։ Մենք էլ ձեր նման կիրքեր ունեցող մարդիկ ենք, որ ավետանում ենք ձեզ այնպիսի ունայն բաներից ետ դառնալ դեպի կենդանի Աստված, որ ստեղծեց երկինքը, երկիրը եւ ծովը եւ ամեն ինչ որ նրանց մեջ է։ Եվ այլ, ուրեմն տեսնում ենք ինչ ասում է եւ այս ասելով հազիվ թե ժողովուրդներին դադարեցրեցին, որ զոհ չանեն իրենց համար։ Նախ իրանք հասկանում են, իրանք Աստծո պատիվ են տալում։ Ճիշտ է, իրենց միջոցով աստվածային փառք երևաց, որտեղ մենք գիտենք Աստված իր ժողովրդի իր ծառաների հետ մեկության մեջ է գտնվում։ Այսինքն Տերը իր շնորհքից, իր կարողությունից, իր վիճակից տալիս է իր ժողովրդին, որ իր ժողովուրդը իր նման փառավոր լինի։ Եվ դեռ մենք ծառաներ կային, որ հրաշագործ գործեր էին կատարում, բայց միևնույն է, փառքը Աստծուն էր, իրանք կանգնեցրեցին, թույլ չտվեցին, որ այդ բան անեն, զոհեր էին ուզում մատուցեն։ Ֆիլմը նկարահանած, ոմանք տեսած կլինեն, այդ ֆիլմի մեջ, որ ցույց է տալիս, թե Բարնաբասին ու Պողոսին, որ բռնած, բարձրացրած տանում են, որ իբր թե իրանց համար որպես աստվածներ իրանց համար զոհեր անեն, մեկ էլ որ Պողոսը ասում է մի արեք այդպես ոնց որ ինչպես կարդացինք, մեկ էլ այդտեղ ֆիլմի մեջ ասում է Բարնաբասը թող Պողոս թող մի քիչ էլ մեզ այդ sense վարվեն, հաճելի է այս վիճակը, բայց երբեք այդպես բան չի լինի, որտեղ Աստծո մարդիկ հասկանում են, հաճելի ո՞րն է, էսի դատաստանի բան է, եթե իրանք հոժարվեն, համաձայնվեն, կընկնեն Աստծո հարվածի ու դատաստանի տակ։ Մարդիկ իրանց իշխանությունն են ուզում հաստատեն։ Մեկը ասում է, ես ես տան հայրն եմ, ես եմ կերակրում, հաս տալիս, ես ուրեմն ձեր Աստվածն եմ, ուրիշին պիտի չպաշտեք, ինձ պիտի պաշտեք, այ քեզ բան։ Դու կարաս Աստծո բեռ վերցնես։ Մեկ երկրորդը թույլ կտա, որ Տերը այդ ամբարտավանությունով էլ մնաս։
Թող Աստված օրհնի ուրեմն մեր Ժողովուրդ ջան։ Իհարկե ընդհանրապես չի նշանակում, ասենք գովասանքի, ասենք գովասանքի ձգտելը վատ բան է, բայց ճիշտ տեղից պիտի գովենք, գովասանքի արժանանք։ Սուրբ Գիրքը ասում է, օրինակ երկրորդ Կորինթացիս 17 գլուխ 17-17 խոսքը։ Նախ պարծեցողը թող Աստծով պարծենա, եւ երկրորդը ասում է նա է գովելի, ում որ Աստված է գովում։ Շատ ուրիշ տեղերում։ Այսինքն Աստված էլ է մարդուն գովում։ Մարդը թող, եթե ուզում է ճշմարիտ գովասանքի արժանանա, որի մեջ եթե իրոք գովասանք կա, այդտեղ վտանգ չկա, մեկ, երկրորդ մեծ օրհնություն կա, եւ մարդը իրոք դրանից պիտի զորանա, խրախուսվի, թող ձգտի Աստծուն հաճելի լինի։ Ոչ թե շրջապատին են մարդկանց Սուրբ Գիրքը հետաքրքիր է ասում, գուցե հարցը չի, որ եթե Աստծուն հաճելին ձգտում ենք, պիտի անարգենք ամեն ինչ։ Չէ, այդպես չի։ Կրկնակի օրհնություն ու օգուտ։ Եթե մարդը ձգտում է, որ Աստծուն հաճելի լինի, կարդացեք Հռոմեացիս 14-րդ գլուխ 18 խոսքը, ասում է, այդպիսի մարդը Աստծուն հաճելի է եւ մարդկանց էլ գովելի։ Այսինքն մարդիկ կնկատեն իրոք նրանք ովքեր անկեղծ են եւ կգովեն են մարդկանց, ովքեր նպատակ են դրել ոչ թե մարդկանցից գովվեն, նպատակ են դրել Աստծուց գովվեն։ Եվ սրա համար թող Տերը օրհնի մեր Ժողովուրդ ջան։ Մենք կուզենք, այո, նորից եմ ասում, որպեսզի մեր բարի բանը խրախուսվի, գոհության արժանանա։ Բայց նորից եմ ասում, պետք է ուշադրություն դարձնենք գովեստի խոսքին, գովացողին, եւ սա է հենց պատգամը, որ մենք մղվենք, անենք այն բաները, ապրենք այն կյանքը, մտածենք այն բաները, որ Աստծուն են հաճելի եւ Աստված կասի ապրես։ Աստված քեզ կգովի, կօրհնի, շնորհ կտա, որ դու ավելի առատանաս եւ ավելի քո միջոցով երևա լավ բաները, փառավոր բաները, գովելի բաները։ Բայց ինչքան էլ գովելի դառնաս, հիշիր, քեզ տվող այդ գովելի ամեն ինչը Աստծուց է եւ փառավորիր Աստծուն։